Vaters. Հարգելի հայնակիցներ, քիչ առաջ իրականացրել եմ ակցիա կապված ասեմ իրականացրել ներկելով Ռուսաստանի ռուսական կայսրության հայտնի դեսպան գրող Գրիբայդովի արձանը Կարմիր ներկով։ Նախ նշեմ, որ Գրիբայդովի արձանը ընտրելիս չեմ առաջնորդվել այն մտքով, որ նա ռուսական գրող է, հայտնի գրող, հրապարակախոս է, այլ ընդունել եմ նրան որպես ռուսական կայսրության դեսպան, ով դիվանագիտական գործունեություն է ծավալել Իրանում։ Իրանում, այսինքն Գրիբայդովը դիտարկվել է որպես ռուսական պետության դիվանագետ, պետական ծառայող, պաշտոնյա, պետական պաշտոնյա։ Ինչպես բոլորիս հայտնի է, Ռուսաստանում այս օրերին, այս ժամանակներին լայնամասշտաբ արշավ է ընթանում Գարեգին Նիժդեի դեմ, մասնավորապես ներկվում է Գարեգին Նիժդեի հուշատախտակը հայկական եկեղեցում, որը իրականացվում է ռուսական քաղաքային իշխանության պատգամավորներից մեկի Վինոգրադովի ձեռքով։ Այսինքն դա պետական քաղաքականություն է, որը ուղղված է Գարեգին Նիժդեի դեմ։ Բնականաբար այստեղ խնդիրը ոչ թե Գարեգին Նիժդեի արձանի կամ հուշատախտակի խնդիրը, այլ Գարեգին Նիժդեի թողած հետքի խնդիրն է, թե ինչպիսի գաղափարախոսություն, ինչպիսի գաղափարներ է թողել, որի դեմ առ այսօր պայքարում է Ռուսաստանը։ Հիմա մի քանի գրառումներ կարդացի կապված ակցիայի հետ։ Որոշ բնութագրիչներ, բնութագրող խոսքեր, թե իբրև սա վանդալիզմի դրսևորում է, ցավում եմ, որ մեր անկախության, չգիտեմ, պետության հիմնադիրներից, հայրերից մեկի արձանի, հուշատախտակի ներկման պրոցեսին դեմ քայլ կատարելու որակվում է որպես վանդալիզմ։ Իրոք ցավալի է, եթե ռուսական կայսրության, ռուսական պետության նման հզոր պետության իշխանության պատգամավորը չի խորշում այդ երևույթից, որ դա վանդալիզմն է և գնում է ներկով ներկում է արձանը, ապա մենք որպես փոքր պետություն առնվազն պարտավոր ենք նման պատասխան տալ։ Եվ սա բնութագրել որպես վանդալիզմ, ես չեմ կարծում, որ տեղին է։ Խոսք է գնում, թե իբրև մենք իջել ենք նրանց մակարդակին, արդյոք դա պետք էր, նրանք կայսրություն են, նրանց մակարդակին իջնելու խնդիր ընդհանրապես չկա, եթե կայսրությունը քայլ է կատարում, հա, իսկ եթե դիտարկվում է, որ մենք իջնում ենք նրանց մակարդակին, ապա ուր է մեր կայսրությունը, այդ համատեքստում այդպես կարող եմ ասել։ Ահագին ժամանակ մտածում ենք ակցիայի մասին, սակայն սպասում էին, որպեսի համապատասխան պատասխան տրվեր հենց մեր պետության կողմից, թե պետության իշխանության, թե ազգային ժողովում գտնվող ֆրակցիաների ուժի կուսակցությունների, և մասնավորապես կային նաև ուժեր, ոչ խորհրդարանական ուժեր, ովքեր ամբողջովին հիմնված են ներդրական գաղափարախոսության վրա, բայց ըստ էության ոչ մի քայլ կամ գործնական քայլ չէին իրականացնում որոշակի պատասխան տալու համար։ Այլ այդ ամենը պարզապես օգտագործում էին որպես առիթ հերթական անգամ քննադատելու իշխանություններին։ Ցավում եմ, որ պետական մակարդակով գոնե համարժեք պատասխան չփորձեց տրվել, որից հետո սկզբնական շրջանում հիշում ենք, ներկեցին պատգամավորը, ներկեց հուշատախտակը Կարմիր ներկով, որից հետո արդեն որոշ ժամանակ անց հեռացվեց Նիժդեի այդ հուշակոթողը, հուշատախտակը։ Այսպիսով ակցիան կայանում էր դրանում, կային բազմաթիվ օրեր, որ մենք կարող ենք, որ ես կարող էի իրականացնել ակցիան, հենց թեկուզ դեկտեմբերի 21-ը Նիժդեի մահվան օրը, կամ հունվարի 1-ը, որը համարում է նրա ծննդյան օրը։ Սա ևս հարմար օր էր, դեկտեմբերի 2-ը, որպես Հայաստանի բոլշևիկացման օր, և այսօր Լավրովը Բաքվում հանդիպել է ադրբեջանական իշխանությունների հետ, և սա թող նվեր դիտարկեն իրենց, և թող տեսնեն, որ Հայաստանում կան մի ցեղագրոն տղա, առնվազն մեկը այս պարագայում, ով քայլ իրականացրեց և պատասխան տվեց այդ
այդ վինոգրադը մինչև ռուսական այդ քաղաքականությունը, բայց թող իմանան, որ Նիժդերը թողել է մի սերունդ, մի գաղափարախոսություն, եւ Հայաստանում դեռ կան ցեղակրոն տղեր, ովքեր երբեք անպատասխան չեն թողնելու նման քայլերին։ Չգիտեմ, մեկնաբանություններում արդեն դուք կմեկնաբանեք ձեր կերպ, ես կարծում եմ, որ հզոր պետություն ունենալու համար նախ եւ առաջ պետք է կարևորենք, արժևորենք մեր հերոսներին եւ թեկուզ այո, սա գուցե որպես օրինական դաշտում որակվի որպես վանդալիզմ, բայց դա քաղաքացու քայլն է, չգիտեմ, դա ադեկվատ, այո, դա ադեկվատ պատասխանն է եղել, դրա համար ես այդ քայլը իրականացրել եմ։ Լավ եղեք, հարգելի հայնակիցներ, շնորհակալություն լսելու, շատ լսելու։